Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Նախ նշեմ, որ ես լիահույս եմ, որ ես տատավճիռ այնուամենայնիվ, որ անհեթեթ եմ որակում եւ ծայրաստիճան հակասող արդարադատությանը ուժի մեջ չի մտնելու եւ վերաքննության արդյունքում գոնե վերաքննիչ դատանի ներկայացուցիչները կգտնվեն իրենց բարձունքի վրա եւ իրենց պաշտոնին եւ դերքին հավատարիմ լրիվության ամբողջականության մեջ կքննեն գործը, որովհետեւ իրական իրավական պետության պայմաններում արդարադատության գործելու պարագայում մենք ընդհանրապես այս ընթացքում այստեղ պետք է չգտնվենք, որովհետև պարոն Թովմասյանի նկատմամբ գործում էր անձեռնմխելիությունը ամբողջական, քանի որ նա դարձել էր սահմանադրական դատային դատավոր 2005 թվականի սահմանության կարգավորումներով, իսկ 2005 թվականի սահմանադրական դատանի անդամներն օժտված են ամբողջական անձեռնմխելիության ինստիտուտով, ու այս ի սկզբան է, հա, պետք է գործի քննությունը այդ հիմքով կասեցվեր, բայց այնուամենայնիվ ունենք այն, ինչ ունենք, եւ կարծում եմ այս դատարանը իր ողջ դատավարության ընթացքում իր վարքագծով արդեն ուղղորդում էր, թե ինչպիսի դատավճիռի կարող են կանոնատես լինել եւ առերեսվել, որովհետեւ դիցուք մարդուն թուլ չտրվեց իր վերջնական ճառը, ինչքան էլ հա հումոր են անում, որ երկար տևեց ճառը, բայց դա հումորային չէր, ընդհանուր ժամային առումով շուրջ 27 ժամ էր տևել, այնուամենայնիվ ընթացեց, որովհետև այստեղ այնքան տեսական ասելիք կար, ու ես նույնը կրկին ընդգծում եմ, դատախազի ռեպլիկը լսելուց ես հասկացա, որ այո, այս մարդկանց կարիք կար ավելի ծավալուն ճար ներկայացնելու, որովհետև այնպիսի համադրություններ են անում, դիցուք օրինակ դատախազը ռեպլիկում ասում է, ոնց կարող է լինել, որ սահմանադրական դատանում մի պաշտոնյան ավելի արտոնյալ լինի, քան կողքի սենյակում նստածը, իրավական անհեթեթություն, այսինքն մարդը տարական պատկերացում չունի կամ փորձում է այդպես ձևացնել ողջ դատաիրավական ու իրավական գործընթացների ժամանակ, օրինակ ոնց կլինի, որ դատախազությունում իրավիճակ կար օրենսդրական փոփոխությունների արդյունքում, որ մի դատախազը ավելի շատ թոշակեր ստանում, քան մյուսը, մեկ ավելի արտոնյալը, պարզ է, չէ՞, որ լինում են անցումային դրույթներ, անցումային կարգավորումներ եւ այլն եւ այլն, եւ այս պարագայում շատ հագիրջ էր պարոն Թովմասյանի ճառը, ու այնուամենայնիվ թույլ է չտրվեց, որ շարունակի, ու շատ դատավարական ընթացակարգային այն թույլատրելի մոտեցումներ կան հենց մեղադրվող կողմի նկատմամբ, պաշտպանական թիմի նկատմամբ, այնուամենայնիվ ես ցավում եմ, որ ինձ երբևիցե ինչքան էլ պատկերացում արդեն ունեի դատավճիռի վերաբերյալ, բացասական պիտակավորում կամ որակում տամ կամ գնահատական հնչեցնեմ, որովհետև երբ որ դու հավատում ես արդարադատությանը, առաջնորդում ես այն կանխավարկածով, որ օրենքը, իրավունքը եւ արդարադատությունը այնուամենայնիվ ավելի նախընտրել են լինելու, օրինակ ըստ օդում կախված լուրերի խոստացված առաջխաղացումից կամ քաղաքական հրահանգավորումից, բայց ինչպես տեսնում ենք, անձնական սուբյեկտիվ շահերն ու հրահանգավորումները այսօրվա դրությամբ ավելի առաջնային են դիտարկվում։ Տիկիններն, առաջիկայում սահմանադրական դատարանում քննարկվելի է հայ-ադրբեջանական սահմանագծման սահմանազատման կանոնակարգի սահմանադրականության հարցը։ Ուզում էի ձեր կարծիքն իմանալ սրա հետ կապված, ինչ ազնվականություններ ունեք եւ առասպելքին ասլանով ինչ դեր է դրվում սահմանադրական դատարանում։ Տեսեք, այո, ուղղակիորեն մենք կարող ենք համարել, որ հենց պատահական չէ, հա, սեպտեմբերի 23-ի մասն է խոսքը, կառավարությունը այս ինչ-որ հրաշքով այս մի փաստաթուղթը ուղարկեց սահմանադրական դատարանի դիտարկմանը, եւ նաեւ պատահական չէ, որ շարունակ հետապնդումները պարոն Թովմասյանի նկատմամբ ամենայն հավանականությամբ նպատակային են, որովհետեւ ինչպես տեսնում ենք, այս իշխանությունը հնարավոր է նաեւ ադրբեջանի պահանջով սկսել է վավերացնել ներպետական վավերացումները փաստաթուղթերի, որոնք ծայրաստիճան ապօրինի ու հակաիրավական են իր կյանքի կոչել, ընդ որում նույն այս փաստաթուղթը, որը ներկայացվել է սահմանադրական դատանի դրական եզրակացության եւ ուսումնասիրությանը, իր մեջ դրույթ է պարունակում համաձայն, որի նախապայման, որ այն ուժի մեջ մտած է համարելու երկուստեք, թե
Հայաստան, թե Ադրբեջանում վավերացվելուց հետո, եւ ի հեճուկս հայկական կողմի այս շտաբուղականությունը Ադրբեջանում անգամ չեն հրապարակել այս փաստաթուղթը եւ ներպետական process-ները մեկնարկած չեն։ Այսինքն չեմ ճանաչում։ Տեսեք, եթե Ադրբեջանում չի վավերացնում ներպետական եղանակով, դա նախապայման է։ Այն չի կարող անգամ Հայաստանում սահմանադրական դատանի դրական եզրակացության ազգային ժողովի վավերացումից հետո այն ուժի մեջ մտած չի կարող համարվել։ Այդպիսի նախապայման կա, որ փաստաթուղթը ուժի մեջ է մտնում երկու պետություններում ներպետական վավերացման գործընթացներն անցնելուց հետո։ Ասեմ ավելին, այս փաստաթուղթը ինչքան էլ իր տեսակով բովանդակությամբ տեխնիկական, նյութական, կազմակերպչական հարցերի անդրադառնում, ինքը վտանգավոր ական է իր մեջ պարունակում, որովհետև նախաբանում այս իշխանությունները մեր հայկական հանրությանը, հա, օրեր, ամիսներ շարունակ որպես հիմնական թեզ իրարկում են, որ իրենք հողում են կատարում Ալմաաթայի հռչակագրի եւ առաջնորդվելու են Ալմաաթայի հռչակագրի հիմնական սկզբունքով։ Բայց հենց նախաբանում այս փաստաթուղթում նշված է, առաջնորդում են Ալմաաթայի հռչակագրի հիմնարար սկզբունքով, եթե այլ խաղաղության պայմանագրով կամ այլ պայմանավորվածությունով այլ սկզբունքներ իհայտ չեն գալու, որոնցից պետք է նոր այս սկզբունքը բխի։ Այսինքն, իրենք հողում են տալիս, որ հնարավոր են շեղումներ Ալմաաթայից, իսկ մեզ բոլորիս համար պարզ է, չէ՞, որ այս շեղումները հնավ յոքուտ Հայաստանի եւ հայկական շահից չեն ելնելու։ Բացի այդ, իմ կարծիքով այստեղ ուղղակի Հայաստանի ինքնիշխանության անդրադարձ խնդիր կա, որի վերաբերյալ սահմանադրական դատանի սահմանադրական օրենքը պարտադիր պահանջ ունի անդրադառնալ, որին եզրափակիչ հատվածում։ Բացի այդ, պարոն Թոմասյանը մշտապես խնդրահարույց սահմանադրական դատանի գործերով տվել է հատուկ կարծիքներ եւ ակնհայտ է, չէ՞, որ ոչ կառավարելի սահմանադրական դատային դատավորները այս պահի դրությամբ էլ ուշագրավ են հանդիսամ իշխող ուժի համար եւ թիրախ են համարվում իշխող ուժի համար։ Առավել եւս այս գործընթացում նաեւ իշխող ուժը եկավ հավաստելու մեր այն պնդումը, որ նախորդի ողջ process-ները սկսած 2020 թվականի խայտառ կապիտուլացիոն ակտից եւ դրան հաջորդած մի շարք ձևով եւ անվանվում հայտարարությունների ցուցագրերից, որոնք միջազգային իրավունքի թեթեցության թե պրակտիկայի համատեքստում միջազգային պայմանագրեր են, ապօրինի են մեր ներքին օրենսդրության դրամաբանության, որովհետև դրանցից որևէ մեկը, որոնց հիման վրա դիզիչվել են տարածքներ, գործընթացներ են կազմակերպվել, դրանցից որևէ մեկը այս նույնաբնույթ ներպետական վավերացման գործընթաց չեր անցել։